Օգոստոսի 23-ին Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանը ցմահ ազատազրկման դատապարտեց Գյումրիի ռուսական 102-րդ ռազմաբազային նախկին զինծառայող Վալերի Պերմյակովին։ Ռուսական ճարտարապետության տվյալների զինվորական դատարանի 10/05/2015 թվականի կատարվիչերով Պերմյակովին նկատառ նշանակված պատիժը 10 տարի ժամկետով ազատագրում է Հայաստան Հանրապետության իրականորոշի 66-րդ կետի կանոնով Կվամներ նշանակված պատիժի մեջ և վերջնական պատիժ սահմանվում է ազատագրում։ Սիվիլնետը վերհիշել է 2015 թվականի հունվարի 12-ից մինչ օրս տեղի ունեցած իրադարձությունները։ Հունվարի 12-ի կեսօրին Գյումրիի ոստիկանությունը հաղորդագրություն տարածեց։ Միասնիկյան փողոցի 188-րդ տանը սահմռկեցուցիչ սպանություն է տեղի ունեցել։ Անկողնում հայտնաբերվել են Ավետիսյանների ընտանիքի 6 անդամների մարմինները։ Միայն 6 ամսական Սերյոժան էր կենդանի, որը ստացել էր սվինի հարված։ Սպանությունների գլխավոր կասկածյալը Գյումրիում ռուսական ռազմաբազայի ժամկետային զինծառայող Վալերի Պերմյակովն էր, որը նախորդ գիշեր դասալքության էր դիմել։ Հանցանքի վայրում հայտնաբերվել էր AK-74 ինքնաձիգ և զինվորական կոշիկներ նրա անունով։ Հունվարի 12-ի կեսգիշերին մոտ, ըստ պաշտոնական վարկածի, Պերմյակովը ձերբակալվել էր ռուս սահմանապահների կողմից հայ-թուրքական սահմանը հատելու փորձ կատարելիս։ Ձերբակալությունից հետո Պերմյակովը հայտարարեց, որ ինքն է իրականացրել սպանությունը, սակայն դրդապատճառները այդպես էլ անհայտ էին։ Պերմյակովի կալանավորումից հետո բաց էր մնում հարցը. Հայաստանի թե Ռուսաստանի օրենսդրության մեջ դատվելու նա։ Հայաստանի դատախազությունը հաղորդագրություն տարածեց, վկայակոչելով Ռուսաստանի սահմանադրությունը, ըստ որի Ռուսաստանի քաղաքացին չի կարող հանձնվել այլ երկրի իրավապահներին։ Հետևաբար Պերմյակովը չի կարող փոխանցվել հայկական կողմին։ Սակայն Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության միջև 1997 թվականի կնքված պայմանագրով ռազմաբազայից դուրս կատարված այն հանցագործությունը, որը կատարվել է ՌԴ քաղաքացի զինծառայողի կողմից, ենթակա է քննության ՀՀ իրավապահ մարմինների կողմից։ Դատախազության հայտարարությունը ցնցեց հանրությանը։ Հայաստանի դատախազությունը վկայակոչում էր ոչ թե իր երկրի օրենսդրությունը կամ անգամ հայ-ռուսական միջպետական պայմանագիրը, այլ երրորդ երկրի սահմանադրությունը։ Հունվարի 14-ին Գյումրու Սուրբ Նշան եկեղեցում տեղի ունեցավ Ավետիսյանների հոգեհանգիստը՝ 6 դագաղ, որից մեկը փոքրիկ ու սպիտակ, նման օրորոցի։ Նույն օրը Գյումրիում ավելի քան 1000 մարդու մասնակցությամբ տեղի ունեցավ բողոքի ակցիա։ Ավտոմեքենաների երթը շարժվեց Շիրակի դատախազության և Գյումրիում ՌԴ հյուպատոսության ուղղությամբ։ Այնտեղից ցուցարարները շարժվեցին դեպի 102-րդ ռուսական ռազմաբազա, որտեղ նրանց սպասում են ոստիկանության մեծ թվով ուժեր։ Ցուցարարները պահանջում էին մեկ բան՝ Պերմյակովին հանձնել Հայաստանի իրավապահներին։ Նրանք վերջնաժամկետ նշանակեցին, մինչև մյուս օրը, հունվարի 15-ի 17:00-ին պետք է պատասխան տրվեր այս հարցի վերաբերյալ։ Հունվարի 15-ին Ավետիսյանների հուղարկավորությանը մասնակցում էր ամբողջ Գյումրին, սկում էր ամբողջ Հայաստանը, Երևանում Ազատության հրապարակում մոմավառություն էր։ Սերժ Սարգսյանը չմեկնեց Գյումրի և ցավակցություն չհայտնեց հրեշավոր ոճրագործության կապակցությամբ։ Հուղարկավորությունից հետո ցուցարարները հավաքվեցին Շիրակի դատախազության դիմաց։ Նրանց առաջ դուրս եկավ գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը և ասաց, թե տղամարդու խոսք է տալիս, որ իր ռուս գործընկերոջը նամակ կուղի Պերմյակովին հայկական կողմին փոխանցելու խնդրանքով։ Որպես գլխավոր դատախազ և տղամարդ հավարի, ձեզ ասում եմ, որ ես 100%-ով միանշանակ դիմում եմ այս պահանջով Ռուսաստանի գլխավոր դատախազության։ Դատախազի խոստումը չհանդարտեցրեց ցուցարարներին։ Նրանցից շատերը շարժվեցին ռուսական հյուպատոսության ուղությամբ, որտեղ մեծ թվով ոստիկաններ էին հավաքվել։ Արդյունքում բախում եղավ ցուցարարների և ոստիկանների միջև։ Տասնյակ քաղաքացիներ մարմնական վնասվածքներ ստացան և բերման ենթարկվեցին։ Ցույցեր եղան նաև Երևանում Ռուսաստանի դեսպանատան և նախագահական նստավայրի դիմաց։ Հունվարի 18-ին ոճրագործությունից 6 օր անց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց ունեցավ Սերժ Սարգսյանի հետ։ Ցավակցեց սպանվածների հարազատներին և ամբողջ Հայաստանին։ Հաջորդ օրը հունվարի 19-ին
Չնայած հայ եւ ռուսաստանի ժամանած հատուկ բժշկական խմբի բոլոր ջանքերին, 6-ամսյա Սերյոժ Ավետիսյանը եւս մահացավ։ Սերժ Սարգսյանը հանդես եկավ ցավակցական ուղերձով, սակայն Հայաստանում սուքոր այդպես էլ չհայտարարվեց։ Հունվարի 22-ին քնչական կոմիտեի քննիչները մեղադրանք առաջադրեցին Պերմյակովին՝ քրեական օրենսգրքի 2 եւ ավելի անձանց դիտավորյալ սպանելու հոդվածով։ Պերմյակովն ընդունեց առաջադրված մեղադրանքը։ Փետրվարի 3-ին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը միջնորդությամբ դիմեց Ռուսաստանի գլխավոր դատախազին։ Գյումրիի սպանդիարտիվ հարուցված քրեական գործի վարույթը Հայաստանի իրավապահ մարմիններին փոխանցելու վերաբերյալ։ Մի քանի ամիս անց, հունիսի 30-ին, հետաքրքիր զուգատիպությամբ, երբ Երևանում բողոքի ցույցեր էին ընթանում ռուսական Ինտերրաո խմբին պատկանող Հայաստանի էլեկտրական ցանցերի ընկերության դեմ էլեկտրաէներգիայի թանկացման հետ կապված, Հայաստանի դատախազությունը հաստատեց, որ Ավետիսյանների սպանության գործը ռուսական կողմը երկար բանակցություններից հետո փոխանցում է հայ իրավապահներին։ Օգոստոսի 12-ին Հայաստանում 5-րդ կայազորային զինվորական դատարանը վճռեց Պերմյակովին դատապարտել խիստ ռեժիմով 10 տարվա ազատազրկման, զենքով դասալքության, զենք զինամթերք հափշտակելու և ապօրինի կրելու մասով։ Հոկտեմբերի 16-ին Պերմյակովին մեղադրանք առաջադրվեց ՀՀ քրեական օրենսգրքի մի շարք հոդվածներով ևս։ Պերմյակովն իր ցուցմունքներում նշել էր, որ լքել է զորամասը, որպեսզի սահմանը հատի և վերադառնա Ռուսաստան։ Զենքը վերցրել է հատուկ, հագուստ ու գումար հայթայթելու համար, իսկ Ավետիսյանների տուն է մտել, քանի որ երկար փնտրելուց հետո առաջին բաց դարպասն է եղել։ Տուն մտնելով ջուր է խմել և երբ իր գլխին ամրացված լապտերի լույսը ընկել է Ավետիսյանների քնած դստեր վրա, նա զարթնել է, սկսել է աղմկել և հեռախոսով զանգել, ինչից հետո ինքը սկսել է կրակել դստեր վրա, իսկ հետո սպանել է նաև ընտանիքի մյուս անդամներին։ Պերմյակովը նշել է, որ միայն նակ է եղել։ Գյումրիի ռուսական ռազմաբազայի տարածքում դեկտեմբերի 18-ին մեկնարկեց Ավետիսյանների ընտանիքի անդամների սպանության գործով դատական առաջին նիստը։ Հունվարի 22-ի դատական նիստին Պերմյակովն ամբողջությամբ ընդունեց իրեն առաջադրված մեղադրանքը։ Դուք ձեզ մեղավոր ճանաչում եք։ Вы признаете себя виновным. Да. Այո։ Կոնկրետ ինչու՞մ։ Կոնկրետնա в чём? Во всём. Դատերի ընթացքում Պերմյակովը լուր էր, քչախոս, լակոնիկ պատասխանում էր, ընդունելով իրեն ներկայացված մեղադրանքները։ Դատական գործընթացը տևեց 8 ամիս։ 8-ով կարծես թե բավարարվեց դատախազի և հանրության պահանջը ՑՄ ազատազրկման մասով, սակայն դեպքից 1.5 տարի անց անպատասխան հարցեր են մնում։ Իսկ հիմնական հարց, որն էր Ավետիսյանների ընտանիքին սպանելու մոտիվացիան, այդպես էլ պարզ չէ։ Առայժմ հայտնի չէ նաև, թե որտեղ է Պերմյակովը կրելու պատիժը, Հայաստանում թե Ռուսաստանում։ Անի Գրիգորյան, Արման Երալյան, Civilnet.